Բարև ձեզ սիրելի եթերում Նոյան Տապանն է եւ այսօր մեր տաղավար ենք հրավիրել փաստաբան Ինեսա Պետրոսյանին եւ իրավապաշտպան Մարինա Պողոսյանին։ Ողջունում եմ ձեզ մեր տաղավարում եւ միանգամից սկսեմ հետեւյալից, որ դուք երկուստ էլ ներկայացնում եք Վահագն Աբգարյանի շահերը, մեկը մեղադրյալի կարգավիճակով, մեկը տուժող որպես ներկայացուցիչ եւ Վահագն Աբգարյանի գործը բավականին աղմկահարույց գործ է, լրատվամիջոցները հետաքրքրվում են այդ գործով, ես խնդրեի պարզապես այս հաղորդման սկզբում մենք երկու խոսքով շատ կարճ ներկայացնենք այս գործի նախապատմությունը եւ հետո հասկանանք, թե ինչու այս գործը նման ուրեմն արձագանքներ ստացավ, նման արձագանքներ ստացավ մամուլում եւ ինչ հեռանկարներ ունի շարունակության։ Եթե թույլ տաք, ես ընդհանրապես քանի որ 4 գործով Վահագն Աբգարյանի որպես տուժողի ներկայացուցիչ եմ, ամբողջ նախապատմությանը ծանոթ եմ, փորձեմ ընդհանրապես հետևորդներին մեր եւ կարճ ներկայացնել պատմությունը։ Մենք այս գործի ուսումնասիրությունից պետք է փաստենք երկու բան։ Նախ, տվյալ քրեական գործը հարուցվել է Սերժյան էպոխայում եւ սա հերթական պատվիրված գործերից է եւ եթե չլիներ հեղափոխությունը երևի թե ինքը աղմկահարույց չդառնար սենց կամած սուսուփուս ոնց որ իրանք սովոր են եղել իրանց ծածկա դմփոց պատվերի շրջանակներում մարդուն կորցնեին որովհետեւ այդ ռեժիմը եղել է հետևորդ KGB-ի չեկիստական ասացին нет человека нет проблем այսինքն Վահագն Աբգարյանին կոնկրետ հետապնդվել է մի քանի անգամ մահափորձներ է կատարվել վրան եւ տեսնելով որ այս մարդը չի մահանում այդ մահափորձերից որոշել են տանել փակել որպեսզի քրեական կատարողական հիմնարկում եւ մեկուսացնեն եւ կյանքի ձրկեն վերջանա գնա այս պատմությունը սա մեկ եւ երկրորդ ամենակարևոր փաստը որ պետքա փաստենք սա Սերժյան էպոխային շատ հատուկ եւ բնորոշ հետապնդման ձև է սա քաղաքական հետապնդում է եւ ասեմ ինչի համար որովհետեւ ամբողջ գործը բոլոր մահափորձները Վահագն Աբգարյանի վերաբերյալ կապված են եղել Ալավերդի քաղաքում քաղաքապետի ընտրությունների հետ այսինքն մենք ինչ ենք փաստում անկախ նրանից թե ում է ներկայացրել Վահագն Աբգարյանը ում է ինքը իր ձայնը տվել մենք հիմա պետքա փաստենք այստեղ իրավունքի խախտում այսինքն դուրս է գալիս որ այսինքն Սերժյան էպոխայում եթե մարդը ունեցել է իր ազատ ընտրության հնարավորությունը դրա համար մարդուն պետքա մահափորձ լինի որովհետեւ փորձել է իրացնել ավելի շուտ էսպես իրացնել հիմա հարցը ինչու՞մն է այո բնականաբար Սերժյան էպոխայում երկու տեխնացուներն էլ Ալավերդի քաղաքում եղել են իրանց մնացորդները մեկը ավելի լավ մեկը ավելի վատ այսինքն այդ պայն 2015 թվականին ընտրությունը կատարվել է վատի ու ավելի վատի միջև վատը եղել է բենզինիստների ոհմակ բանակ ղեկավարող Աբգարյան Տարոնենց ընտանիքը Արտուր Աբգարյանն է եղել, որը իհարկե ազգանուններն է մեկ, բայց կապ չունեն, որը ամենակրիմինալ բնի լալվարի քարհանքի տերերն են, այսինքն մենք շատ լավ հասկանում ենք, որտեղ փող կա, այնտեղ ճանճի պես հավաքվում է ամբողջ կրիմինալը եւ հավաքվում են Սերժավաչոյա Խոսրոֆատիպ արարածները, որոնք գալիս են ճանճի պես նստում են դրա վրա եւ ամբողջ կրիմինալ աշխարհը եւ բնականաբար այն իշխանությունը, որը ամենտեղ որտեղ փող ա եղել, իր պիղծ ոդկը դնելով այդտեղից իր փայաբաժինը վերցրել է։ Հիմա ինչն է հարցը։ Ընտրությունը եղել է այդ երկու անձնավորությունների մեջ, մեկը եղել է, եթե չեմ սխալվում, նախկին մարզպետի տեխնացուն, որը պետքա դառնար քաղաքապետ, եւ մյուսը եղել այս լալվարի քարհանքի տերերի կրիմինալ բրիգադը, որոնք ունեցել են նարկոմանների մի մեծ բանակ, որը եւ կա առ այսօր։ Եվ հիմա պատկերացեք, ընդամենը Վահագն Աբգարյանը վերջերս իր հարցազրույցում նշեց, որ ընդամենը իր, քանի որ ինքը այդ Ալավերդի
ընտանիքի փոքր ընտանիքի անդամը եւ չի ուզել մեզից որևէ մեկը չի ուզում որ բենզինիստներով ու դեղանողներով շրջապատված լինի քաղաքապետը եւ քաղաքապետի տեխնացուն եւ ես սա ակնհայտ եմ ասում եւ եթե որևէ մեկը չի համաձայնվի թող փորձի դատի տալ իմ բառերի համար եւ կապացուցեմ թե ինչերա բաժանվել այդ ընտրությունների ժամանակ ինչ թմրանյութեր են բաժանել որ դրանք գնան իրանց ընտրեն եւ այստեղ մի ուրիշ խնդիր կա ես բազմիցս նշել եմ եւ հիմա էլ եմ նշում այստեղ զուտ քարհանքը չի կամ այդ Տարոն Արտուր Աբգարյանները չեն որոնք ֆորմալ են այդ քարհանքի տերերը ֆորմալ նրանք ժամանակի ընթացքում որտեղ ուժ են տեսել այդ քարհանքը տարել պարկացրել են նրա տակ նույն Խոսրով Հարությունյանի տակա պարկած եղել հա այդ քարհանքը որը այսօր պետքա վաղը երաշխավոր կանգնի որպես լուրջ պաշտոնատար անց Ռոբերտ Քոչարյանին լուրջ բայց մի հատ էլ տենանք այդ ոնց տակով արեցին այդ քարհանքի մի կտորը հետո Սերժի Վաչոնն ա եղել այդ քարհանքի եւ Տարոն Արտուր Աբգարյանների պապան այսինքն ամբողջ այս խնդիրը որ ծագել է սա քաղաքապետի ընտրությունների խնդիր է որովհետեւ երբ որ անցնում է Վահագ Աբգարյանենց նու պաշտպանած տեխնացուն, այսպես ասենք պաշտպանած, որտեվ էլ Իրանստանից չի բերել ու ինքը չի ընտրվել քաղաքապետ, միանգամից Վահագ Աբգարյանի վրա կատարվում է մահափորձ։ Եվ մահափորձը կատարվում է այդ լալվարի քարհանքի, որը պարկած է եղել Սերժի Վաչոյի տակ, երկար ժամանակ, եւ Վահագ Հարությունյանի տակ, որովհետեւ հիմա երևի թե Վահագ Հարությունյանը պարկած է եղել Սերժի Վաչոյի տակ, քարհանքն էլ նրա տակ ըստ էության Վահագ Հարությունյանը որպես լուրջ ուսադիրներ կրող սպիտակ կոստյումով գործիք փորձել է վերացնի այն բոլոր խոչընդոտերը, որ կարող է իրանց համար տնտեսական խոչընդոտ լինի, որովհետև ասել եմ, ամիսներ շարունակ ես հուլիսից եմ ներգրաված այս գործերում, հիմա էլ եմ ասում, որ քարհանքը միայն ֆասադա ամբողջ Հայաստանի ղեկավարությունը, որը քիթը քաշելու, հա, հակում ուներ, նրանք փող ունեին, քթներն էին քաշում, սրանք փող չունեին, բենզին էին սրսկվում, բայց ըստ էության նույն բրիգադի անդամներ են եղել, ասենք քիթ քաշողներն եղել են բրիգադիրները, սրանք եղել են իրենց կատարածուները, բենզին անողները, որովհետև այդտեղ թմրանյութի շարժա տեղի ունեցել եւ տեղի ունենում։ Այ ինչն է հիմնական պատճառը, որ Վահագ Աբգարյանի ֆիգուրը, որին քավլիցի չենք սրբացնում ընդհանրապես։ Այստեղ մենք չենք խոսում անձի մասին, մենք խոսում ենք երևույթի մասին, որ Վահագ Աբգարյանի ֆիգուրը, որը ոչ ծխում է, ոչ խմում է, ոչ դեղ անում, ոչ քթերն է քաշում, ոչ ականջները, ոչ միտեղ չի քաշում, խանգարել է իրանց, որտեղ Վահագ Աբգարյանը բազմիցս նշել է, որ Ալավերդիում ապրում է իր ընտանիքը, իր երկու անչափահաս աղջիկներ, եւ ինքը երբևէ չի ուզենա, որ Ալավերդին դառնա բենզինիստներ ու առավոտ զարթնեն իրար վրա կրակեն։ Սա է եղել։ Եվ դրանից սկսվել է մահափորձերի շարանը Վահագ Աբգարյանի դեմ։ Եվ դա եղել է եւ Աղթալա կամրջի վրա Տարոն Աբգարյանի ցեխից, հա, սենց ցեխ բառն ասենք, վերցրած զենքով Տարոն Աբգարյանի աշխատակիցը Վարդան Անտոնյանը, որը այսօր դեռ դուրսն է, բայց որի վերաբերյալ դատական ակտը բողոքարկվել է Վճռաբեկ դատարան, որտեվ այսենց իրանք նենց արեցին, որ Վարդան Անտոնյանը, որը կրակել է մարդուն կյանքից զրկելու դուրսը մնա։ Մյուս դեպքը սկանդալային դեպք, երևի այս վերջերս նման մենք ցինիկ մահափորձի տեղակ չենք եղել, նորից Տարոն Աբգարյանի մանկլավիկները, երկու նարկոման, երկու մետադոնային կախվածություն ունեցող թյուրիմացություն Թուֆենկյան հյուրանոցային համալիրի մոտ են մահափորձանում Վահագ Աբգարյանի վրա եւ ելի եմ ասում, այս մահափորձին խառն են պետական իրավապահ համակարգի ներկայացուցիչներ, եթե սուտ եմ ասում, թող նախաքննություն սկսեն եւ մենք գիտենք թե ով է եղել Վահագի մտերիմներից, որ մասնակցել է նրա տեղը եւ այլն ասելուն։ Գիտենք, մի հատ շրջիկ ցուցմունք տվող ունենք, նա ամեն ինչին մասնակցել է եւ տեսնելով, որ Վահագ Աբգարյանը չի մահանում մի քանի մահափորձերից հետո Վահագն Հարությունյանը օգտագործելով իր ուսադիրները դատախազական քնչական կոմիտեի նախագահի տեղակալի, աղվանի տեղակալները, ինչ նախագահ, ինչ ինքը, օգտվելով Սերժի տրված անծայրածիր հնարավորություններից, Սերժի Վաչոյի
կռիշությունից որոշում է, որ Վահագ Աբգարյանը ինքը պետքա փագի եւ դրա մասին ակնհայտ ասում է եւ խոշտանգում էլա տեղի ունենում եւ եթե չլիներ հեղափոխությունը, ես վստահ եմ, որ այսօր Վահագ Աբգարյանը երևի թե ընդհանրապես ինքը ողջ չլիներ։ Եվ հիմա դատախազ Արտուր Դավթյանը, լինելով այդ նույն Վահագ Հարությունյանի մտերիմ ընկերը, որը սա պոպուլիստական հայտարարություն չի, ես սա ասում եմ եւ պնդելու եմ, որովհետեւ դրա մասին ինքը ակնհայտ ամենտեղ հայտարարել է առանձնազրույցի ժամանակ ինձ էլ ասել եւ երևում է նրանից, որ չգիտես ինչի Վահագ Հարությունյանը դրսերում քարշ է գալիս ու չի գալիս Հայաստան, չեն հանձնում Հայաստանին, որովհետեւ Արտուր Դավթյանն է թաթը դրել Վահագ Հարությունյանի վրա եւ այսօր մի հատ Վահագ Աբգարյան պետքա պայքարի Վահագ Հարությունյանի, Արտուր Դավթյանի եւ դրանց ամբողջ ոհմակի դեմ Եվ իրանք բնականաբար ուզում են նրան լռեցնեն, տանեն փակի տակ պահեն, որ պուլտը ձեռները լինի, որ մեր համար էլ լինի զսպաշապիկ, որ օրը ավել բառ ենք ասել, ՔԿ-ում հարձակում ա եղել Վահագ Աբգարյանի վրա եւ դրա մասին հետո կխոսամ, թող հանգարց սլակները դեպի քրեական աշխարհ չտանեն պատվիրատուներն էլ, կատարողներն էլ բոլորը իրավապահ համակարգից են, որ տեսնելով, որ Մարինա Պողոսյանը շատ է խոսում, Ինեսա Պետրոսյանը շատ է պաշտպանում, որ ամեն ինչ են մախաթը պարկից դուրս է գալիս, որոշել են Վահագ Աբգարյանին վերացնեն, դե որ մարդ չկա, խնդիր էլ չկա, հիմա ինչ պիտի մենք այսօր խոսենք, սա է խնդիրը եւ կներեք, մարդը ձեռք է բերել պետության հոգացության ներքո այդ ՔԿՀ կոչված փակ, բայց բաց օբյեկտում, որը պատվեր է կատարում, շաքարախտա ձեռք բերում եւ այլն եւ նույնիսկ այդ պարագայում այսօր Արտուր Դավթյանը չի քնում Ալավերդի տարոնենք, որ սենց սպասում են, թե ոնց այս ամեն ինչը ջրերես դուրս կգա, որ իրանք են պատվիրատուները, ես այսօր ակնհայտ սա ասում եմ, տես չի, թող ասեն տես չի, ես 9 ամիս ասում եմ, այդքան բա լեզուները մտցրել ինչ-որ միտեղ ու ձենները չեն հանում, որովհետև ունենք ձայնագրություններ, որտեղ այդ լալվարի քարանքի տերերը ասում են, որ իրանք են պատվիրատուն, Վահագ Աբգարյան, ձայնագրություն ունենք, որ այդ Արտուր Դավթյանը լսել է, եթե լսելու հատկություն ունի, կամ կուլա տվեց, չգիտեմ ինչ արել Եվ այսօր առաջի ածանի դատարանում Փաստաբան Ինեսա Պետրոսյանը ներկայացրել էր միջնորդություն, որ այս անձը երևի հիմա ինքը կներկայացնի, թե պանդեմիայի պայմանները, թե վերջինիս վրա, այսինքն վերջինիս ՔԿՀ-ում, որևէ ՔԿՀ-ում պահելը նրա կյանքին վտանգ է սպառնում եւ Քավլիցի ոչ մեկ չէր ասում Վահագ Աբգարյանին արդարացրեք մեղավորը տարեք դատեք ընդհանրապես խոսվում էր խափանման միջոցի փոփոխության մասին որ այս մարդի ինքը իր կյանքը էլ ավելի անվտանգ կարողանա, հա, դասավորի պետական, ասենք, չգիտեմ, մթիկնապահներ վարձի, չգիտեմ, լեգիոն, արմոբիլա կարողանա ինքը եւ իր անչափահաս երկու աղջիկներին եւ բացի դրանից անցնի իր հաշվին Այն բուժումները, որովհետեւ պետությունը տար, որովհետեւ պետության հոգացության ներքո է ինքը ձեռք բերել այդ հիվանդությունները։ Եվ հիմա Արտուր Դավթյանը արագ խափանման միջոցը փոխելու, որպեսզի վաղը փոխվի։ Բողոք է ներկայացրել։ Արտուր Դավթյանը այդպես լավ բողոք գրող էր, թող բողոքը գրեր այն մարդկանց մասին, որ մեկը ցինիկաբար ասում է փախար ստեղից, ես չեմ հավատում, չեմ ուզում գամ դատվեմ, չեմ ներկայանում կալանքի նիստի դատավարությանը։ Մյուսն ասում է ես Մոսկվայում դաս եմ տալիս, արա, չեմ գալիս ստեղ։ Այն մյուսը вообще ասում է ես գիտես քու ընկերն եմ, դի փախած մնամ Մոսկվայում, եթե տես լավ բողոքներ գրել գիտի, թող ընդեղ այդ բողոքները գրել։ Ստեղ է ուզում փորձի ուժը պատի, չի պատելու։ Արտուր Դավթյանը այսօր շարունակում է Սերժի ռեժիմի հետապնդումը, այսքանը կարող եմ ասել։ Ինեսա, ես կուզենայի դուք նկարագրեք, ես հիշում եմ ձեր վերջին հարցազրույցներից մեկը, երբ դուք բողոքում եք, որ միջնորդությունը ուրեմն կալանքից ազատելու մասին չեր ընդունվել, բայց կարծես թե դուք հասել եք նրան, որ այդ միջնորդությունը ընդունվել է։ Ուրեմն Վահագն Աբգարյանի նկատմամբ սույն թվականի փետրվարի 25-ին հարձակում տեղի ունեցավ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում, ինչի հետ կապված քրեակատարողական ծառայությունը հրապարակեց
ծավալուն հաղորդագրություն, որտեղ իրենց պարզած օպերատիվ տվյալների հետ կապված իրենք այդ հայտարարությունը հրապարակեցին, ինչից հետո հատուկ քննչական ծառայությունում հարուցվեց քրեական գործ, բայց դեպքի հենց առավոտյան դեպքից հետո Վագն Աբգարյանը շտապօգնությամբ տեղափոխվեց Աստղիկ բժշկական կենտրոն, որտեղ շուտ 2 շաբաթ նա բուժում ստացավ, քանի որ ուներ առողջական խնդիրներ, եւ բացի այդ ընթացքում նաեւ պարզվեց, որ նա նաեւ ձեռք է բերել շաքարային դիաբետ եւ մի շարք այլ հիվանդություններ, ինչի հետ կապված պետք է բուժում ստանալ։ Արդեն իսկ մեզ համար ավելի քան ակնհայտ էր, որ այսուհետ Վահագ Աբգարյանի նախնական կալանքի տակ գտնվելը, ինչը արդեն իսկ այդ պահի դրությամբ 2 տարուց ավելին էր, որ նա գտնվում էր նախնական կալանքի տակ առանց ըստ մեզ որևէ հիմքի, հիմքում դրված էր միայն այն, որ իրեն մեղսագրված է առանձնապես ծանր հանցագործություն, բայց հանցագործության տակ ոչինչ չկա, ուղղակի մեղսագրված է, հա, դրված է, կարված է, այսպես կարող ենք ասել։ Եվ այդ հիմքով նրան այդպես շարունակաբար սկզբում նախաքննական մարմնի միջնորդությամբ դատարանները բավարարում էին, այնուհետև արդեն դատարանը։ Մենք վերջին անգամ դատարանում միջնորդությամբ հանդես էինք եկել 19 թվականի նոյեմբերին, դատարանը մերժել էր Վահագն Աբգարյանի նկատմամբ խափանման միջոցը փոխելու միջնորդությունը, եւ հետո արդեն իդեպ նշեմ, որ այդ նիստի ժամանակ Վահագն Աբգարյանը մի քանի ամիս դատական նիստ էր տեղի չէր ունեցել, մարտ ամսին տեղի ունեցավ դատական նիստ եւ Վահագն Աբգարյանը Աստղիկ ԲԿ-ից դուրս էր գրվել հենց նիստին մասնակցելու համար եւ վատառողջ լինելու պայմաններում էր ներկայացավ դատական նիստին, բայց պարզվեց, որ դատական նիստին չէին ներկայացել դատավարության մյուս մասնակից դատախազը, ինչ պատճառներով, այդ պահին նշվում էր, որ իրենք կորոնավիրուսով պայմանավորված չեն ներկայանում եւ հայտարարվեց նույնիսկ, որ գլխավոր դատախազի, այսպես ասած, ցուցում է տրված, այսինքն ստացվում է, որ իրենք համար իրենց կյանքը թանկ է, բայց մյուսների կյանքը ոչինչ չարժի, այսինքն կարող է հանիրավի կալանքի տակ գտնվող տարբեր հիվանդություններ ձեռք բերած, իրենց իսկ մեղքով ձեռք բերված անձնավորությունը գա հասնի դատարան, դատարանի առջև կանգնի եւ դատարանը չկարողանա ինչ-որ տեխնիկական պատճառներից ելնելով քննության առնի այդ միջնորդությունը։ Իդեպ նշեմ, որ երբ որ ես ներկայացրեցի միջնորդությունը, իրենք գործուղել էին մեկ այլ դատախազ Լոռու մարզից, ով շատ կաշկանդվեց եւ ասաց, որ ես չեմ կարող կարծիք հայտնել, քանի որ պետքա բուն մասնակցող դատախազը, կարծիք հայտնի եւ այդտեղից սկսվեցին այդ խնդիրները, դատարանը բավարարեց միջնորդությունը, իրենց բավականին երկար ժամանակ տվեց այդ կարծիքն արտահայտելու համար, շուրջ 2 շաբաթ ժամանակ, եւ փաստորեն հաջորդ նիստին գնում ենք Վահագն Աբգարյանի նույն քրեակատարողական հիմնարկից տեղափոխում են, նա ճանապարհին վատանում է, շտապօգնություն է հրավիրվում արդեն դատական նիստերի դալջում եւ պարզվում է, որ գործող դատախազ Ենոքյանը, որ պետք է գար եւ մասնակցեր, ով նույնիսկ խոստացել էր, որ պետք է այդ օրը ներկայանա եւ կարծիքը հայտնի, նա փաստորեն ամեն կերպ չներկայացավ եւ նույնիսկ մեր հեռախոսազանգերին պատասխանեց, որ ես նույնիսկ Viber-ով չեմ կարող իմ կարծիքը հայտնել, այսինքն ակնհայտ էր, որ դավեր էր նյութում գլխավոր դատախազը։ Ուղղակիորեն այդպես կարող եմ արձանագրել, որ իրոք դավեր էին նյութում, որտեղ այս գործի շրջանակը միայն դավեր նյութերով ա եղել, կեղծիքներ անելով ա եղել եւ ցավը նրանում է, որ իրավապահ մարմիններն են այդ ամենը արել եւ տեղին այստեղ ասել, որ այո, հենց քրեական այդ ենթամշակույթի հետ կապերը, որ ունեցել է նախկին իշխանությունը իրավապահ համակարգ, հենց սրա շարունակությունն է, ինչը որ տեղի ունեցավ նաև քրեակատարողական հիմնարկում Աբգարյանի նկատմամբ, որովհետև ուղղորդումը եղել է հենց իրավապահ մարմինների ներկայացուցիչների կողմից։ Այս սա է ամբողջ խնդիրը։ Ի վերջո դատախազը չեկավ եւ դատական նիստը կրկին անգամ հետաձգվեց, այս անգամ արդեն 1 շաբաթով եւ ապրիլի 1-ին դատարանը քննության առնելով մեր կողմից ներկայացված միջնորդությունը, իհարկե հաշվի առնելով մի շարք հանգամանքներ, իրենք վկայակոչում էին մեկ այսպես ասած վկայի ցուցմունք Արթուր Մնացականյան, որը շատ տարօրինակ վարքագիծ է դրսևորում տարբեր իրավիճակներում, որի վարքագիծն էլ են իրենք ուղղորդում ակնհայտորեն, որովհետև իրենց համար պարզ է, որ իրենք գործ ունեն մի անձնավորության հետ, մի թուլամորտ անձնավորության հետ, ես այսպես նրան կբնութագրեմ, քանի որ վերջինս ասում է, երբ որ ինձ տարան մեղադրանք առաջադրեցին, ես արդեն բնականաբար ընդունեցի բոլոր պայմանները։ Նա եկավ եւ դատարանում դատաքննության ժամանակ ցուցմունք տվեց,
երբ որ իր նկատմամբ հանվել էին արդեն բոլոր մեղադրանքները, ինքը կապ էր հաստատվել էս իրավապաշտպան ընկերության հետ, ինքը մասնակցել էր գրավոր հարցմանը, Skype-ով իրեն փաստաբանը հարցեր էր ուղղել, այլն, այսինքն լրիվ անկաշկանդ ինքը պատրաստակամություն էր հայտնել, որ պետք է իր պարտքը կատարի որպես վկայի գա եւ դատարանում ցուցմունք տա, մինչ այդ էլ նույնիսկ հարցազրույցներով էր հանդես գալի, այսինքն դրանք ամիսներ շարունակ տևող գործողություններ էին, որ այդ վկան ցույց էր տալիս եւ եկավ դատարան երկու դատական նիստերի երկարատև դատական նիստերի ընթացքում նա տվեց բազմաշունչ ցուցմունք իր վրդովմունքը արտահայտելով թե ինչպես է նա ժամանակին 2018 թվականի հունվար ամսից սկսած պարբերաբար ցուցմունքներ տվել Վահագն Աբգարյանի դեմ եւ նշեց որ քանի որ իր նկատմամբ առաջը դրված էին առանձնապես ծանր հոդվածներ եւ իրեն սպառնում էր ազատազրկում եւ այլն ինքը չէր կարող այլ բան չանել քան ընդունել Վահագն Հարությունյանի կողմից առաջարկած գործարքը դա բացահայտ ասեց այդ դա բացահայտ ասել է դա ձայնագրարվել է միանշանակ նա տալիս էր անուններ բարձրաստիճան պաշտոնյաների ու նշում էր ինչ պայմաններում եւ մարդը ասեց գործարքը կայացավ ի վերջո այն ծանրագույն հոդվածները որ իր վրա դրված են եղել երկու ամիս հետո փոխվում է իր խափանման միջոցը ընդամենը մի անգամից հա կալանքը չի երկարացվում նա ազատվում է Երևան քրեակատարողական հիմնարկից կալանքից իսկ հետագայում արդեն իր նկատմամբ բոլոր մեղադրանքները ուղղակիորեն հանվում են եւ ինչ արեց մեր հայրենի իրավապահ համակարգը իդեմս դատախազության երբ որ ես ասում եմ դավեր են նյութուն դա պատահաբար չի նրանք արդեն գիտեն ում հետ գործ ունեն Արտուր Նացականյան մի անձ որը ունի փխրուն այսպես բնավորություն, հա, ում շատ հեշտ կարելի է վախեցնել, որևէ խնդիր չկա, նրան ընդամենը մեկ հոդված ես դնում եւ նա անում է այն, ինչ որ անհրաժեշտ է։ Եվ ինչ դրեցին։ Նրան առաջարկեցին, առաջադրվեց հոդված սուտ մատնության եւ բնականաբար ոչինչ չկար սպասելու, թատրոն է սա։ Սա ուղղակի թատրոն է եւ դերասաններն ընտրված են։ Այդ վկայի ցուցմունքը դնում են հիմքում, որ նորից է փոխել։ Հիմա կներեք, ուրեմն ես շարունակեմ, երբ որ ասենք այդ խափանման միջոցի հարցը քննարկվում էր եւ դատախազությունը չէր գալիս դատարան, ասում եմ, դավեր էր նյութում, եւ դրա պատասխանը մենք տեսանք ապրիլի 1-ի դատական նիստին, երբ որ մեր դատախազը արդեն սենց շնչակտուր եկավ հասավ դատարան եւ ձերքին էլ կային փաստաթղթեր։ Ասում եմ, ես դες բերել եմ Արթուր Մնացականյանի նախաքննական ցուցմունքները որպես մեղադրյալի, որպես կասկածյալի եւ վկայի, նու չեմ շում ինչ կարգավիճակներում ասած որ նրան արդեն իսկ մեղադրանք են առաջադրել եւ նա ասել է որ դատարանում իր տված բոլոր ցուցմունքները սուտ են եղել ինքը այս անգամ էլ գտնվել է արդեն Մարինա Պողոսյանի այնտեղ նորից Վահագն Աբգարյանի ուրիշ ընկերների ազդեցության տակ վախեցել է արդեն ձեզանից եկել է այսպես փոխել է ցուցմունքները Հասկանում եք, մի այսպիսի իրավիճակ է եւ դատարանը իրավացիորեն նշեց, որ արդեն իսկ այդ Մնացականյանը հարցաքննվել է մի քանի դատական նիստերում դատարանում ցուցմունք է տվել այդ անձնավորությունը եւ դա հարգելիներս դա փաստորեն այդ մեկ վկաներ, որին այսպես սենց օգտագործում են, հա, սենց ու իրենց լավ են զգում։ Այս մեկ վկայի վրա են հիմա հիմքը Այդ մեկ վկայի ցուցմունքով հիմա դատական նիստելնելու որտեղ պետք է բան լինի։ Ուրեմն հիմա ես դες նշեմ, որ դատարանը բավարարեց մեր կողմից ներկայացված միջնորդությունը, թույլատրեց գրավի կիրառումը, իդեպ նշանակեց բավականին լուրջ գումար, որը իր կարծիքով իզոր է կանխել, հա, ինչի համար է ընտրվում խափանման միջոցը, որպեսզի անձի պատշաճ վարքագիծն ապահովվի, պարզվի, որ նա չի խոչընդոտի, չի խուսափի։ Արդեն Վահագն Աբգարյանը ապրիլի 3-ից գտնվում է ազատության մեջ, դատարանը 15 միլիոն գրավ էր որոշել, որպեսզի կիրառվի այդ գումարը ապրիլի 3-ին վճարվեց եւ նա ազատվեց նախնական կալանքից եւ այս ընթացքում մի քանի դատական նիստեր տեղի ունեցան թե Լոռու մարզի դատարանում ճիշտ է այլ պաշտպանի պատճառով ոչ թե պատճառով այլ դիմումով եւ դատախազի նիստերը չէին կայանում բայց Վահագն Աբգարյանը պատշաճ պարկեշտ ներկայացել է այդ նիստերի որտեղ մեղադրվող ամբաստանյալ է այո ամբաստանյալ է եւ միաժամանակ մենք ստացանք վերաքննիչ բողոք դատախազությունից հետագայում նաեւ պարզվեց որ տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչները նույնպես ներկայացրել են վերաքննիչ բողոք եւ ի զարմանս մեզ պարզվեց որ վերաքննիչ դատարանի դատավորն էլ դրանք վարույթ է ընդունել Այն դեպքում եւ կա պրակտիկա նախադեպային որոշումներ, որ տուժող իրավաճորտի բողոքը քննության ընդունման ենթակա չի, բայց դատարանը ինչ հանգամանքներից ելնելով կպարզվի իհարկե դատական նիստի ընթացքում ընդունել է այդ բողոքը վարույթ եւ նշանակել էր փաստորեն վերաքննիչ դատարանում դատական նիստեր եւ խնդիրը կայանում էր նրանում, որ այնպիսի հապճեպությամբ, որ ուղղակի հնարավոր չէր պատկերացնել
Եվ երբ որ իրենք մեզ հեռախոսով, որովհետև գիտեն, որ հնարավոր չի, հա, որ ծանոթագիր գահացնի, ասենք զանգում, ասում են առավոտյան դատական նիստն է, եւ ասում ես առավոտյան ես 6 հատ այլ դատական նիստ ունեմ, իրենք այնուամենայնիվ նիստ են հավում եւ բնականաբար եւ իմ պաշտպանյալին ասում են, որ դու պետք է ներկայանաս եւ ապահովի քո պատշաճ վարքագիծը, նա գնում ներկայանում եւ իրեն ասում են, ուզում ես առանց պաշտպանի նիստ անենք։ Այսինքն արդեն իսկ պարզ է դառնում այդ ուղղորդվածությունը, թե ինչը ցանկացել այդ պահին անել վերաքնիչ դատարանի դատավորը։ Եվ երբ որ ես իրենց ասում եմ, գիտեք, որ ես վաղնել չեմ կարող եմ վաղը չեմ մյուս օրը գալ, այսինքն մեկ օր տարբերությամբ իրենք դա էլ հաշվի չեն առնում, անմիջապես հաջորդ օրն են նշանակում։ Այսինքն այս հապճեպ վերաբերմունքը անհասկանալի էր, քանի որ բազմաթիվ հարյուրավոր քրեական գործերով ներգրաված մասնակցել եմ եւ միայն գիտեք որ դեպքերում ա եղել է որ ակնհայտ ինչ որ ուղղորդված ինչ որ մեկը ցանկացել ինչ որ մեկի պատվեր կատարի այդ դեպքերում են տեղի ունեցել չեմ կարող ասել որ չեն եղել Խոսում եք նախորդ տարիների ընթացքում այո հարգելիներս խոսում եմ նախորդ տարիներին որ այո եղել են նման դեպքեր երբ որ ինչ որ մեկին պետք է եղել արագ կալանավորել կամ ինչ որ մեկի բողոքը շատ արագ բավարարել այդ դեպքերում այդպիսի գործողություններ տեղի են ունեցել։ Հետո մենք ներկայացանք դատականիստի, դատարանը արդեն մեզ եկան հայտնեցին, որ դատախազը դիմում է գրել, դիմումի օրինակը չտեսանք, եւ դատականիստը հետաձգվեց եւ նշանակվեց վաղը։ Հիմա մենք վաղը վերաքնիչ դատարանում նիստ ունենք եւ փաստորեն գիտեք ինչումն է խնդիրը։ Տեսեք, Լոռու մարզի Առաջինացյանի դատարանը արդեն շուրջ 2 տարի է իրականացնում է դատաքննություն, հա, նու կարող է մի փոքր պակաս նախաքննության ժամկետը եթե հանենք։ Եվ նախագահող դատավորը վարույթ է ընդունել մի գործ բնականաբար ծանոթացել է եւ երկարատև դատաքննություն է իրականացում եւ նա գիտի իր գործով քննվող ամբաստանյալը կխուսափի կխոչընդոտի թե ինչ կանի եւ այդ նախագահող դատավորը արդեն իսկ գտել է եւ նա ունի իր ձևավորված կարծիքը որ կոնկրետ դեպքում կոնկրետ գումարը իզորու է հա ապահովել վերջինիս պատշաճ վարքագիծը Եվ նա այդ եզրակացության հանգելը հիմք ընդունելով մի շարք հանգամանքներ, հիմա վերաքնիչ բողոք են բերել, որ ինչ ապացույց են, ասենք մի դատավոր ընդունել է գործը վարույթ, որ գործն էլ իր տրամադրության տակ չի, ընդամենը մի քանի փաստաթղթով նա փորձելու է որոշում կայացնել եւ փորձելու է պարզել Վահագն Աբգարյանը կխոչընդոտի թե չի խոչընդոտի, երբ որ Առաջինացյանի դատարանը երկարատև դատաքննություն է իրականացնել եւ գտնում է, որ իր վարույթում գտնվող գործով ամբաստանյալը ոչ մի խոչընդոտ չի կարող ներկայացնի եւ այդ նույն անձնավորությունը այս ընթացքում էլ փաստորեն գտնվելով քրեակատարողական ծառայությունում կյանքն է վտանգի տակ այս անձնավորության սա է ամենակարևոր խնդիրը Ինեսա ջան ուզում եմ մի բան լրացնեմ որ այսօր վերաքնիչ բողոքը որ բերել են եւ դատախազը այդ առաջիացանում երբ որ դուք միջնորդություն այցիք իրեն ճղում էր բառից բուն իմաստով իր կողքը նստած ինչ որ պաշտպանի հետ ասում են Արտուր Մնացականյանը չի ուզում, որ Վահագն Աբգարյանը լինի ազատության մեջ։ Դուք այտենց բան լսել եք։ Սա գիտեք ինչ նշանակում, որ Արտուր Դավթյանը price list ունի։ Այնտեղ ասենք ով ինչ չի ուզում, գնում են երևի փողը մուծում են, ասենք ես չեմ ուզում, որ Արտուր Դավթյանը ընդհանրապես ազատության մեջ լինի։ Հիմա ինչ խտրական մոտեցում է։ Վկան Արտուր Մնացականյանը, լսեք, ասում է, չի ուզում, վախենում է, որ Վահագն Աբգարյանը ազատության մեջ լինի։ Մարդը երբ է վախենում։ Մարդը վախենում է այն ժամանակ, երբ որ մի պղծություն է, չի արածնում, մի ստորություն է արած լինում։ Այդ նույն Արտուր Մնացականյանը, որ այսօր արել են սենց Պարացնելով են, սինի կարմիր խնձորի պես ման են տալիս։ Չի ուզում մեղադրյալա, թող միջնորդը իր նկատմամբ խափական միջոցներ։ Չի ուզում քրեական դատավարությունը նախատեսում է պաշտպանական միջոցներ, եթե ինքը կամ ով է տեսել, դատախազը գա եւ վկայակոչի, ինչ որ մեկ այլ քրեական գործով մեղադրի ցանկություններ։ Այսինքն մենք մի Արտուր Մնացականյան դրա շուրջ պտտվում են։ Իրենք փորձել են ընտրել իրան որպես sense մի հատ գլխավոր ֆիգուրա։ Եվ պատտվում են այդ անձի շուր, նա ուզում է, չի ուզում, այսպես ասում, այնպես ասում։ Եվ գիտեք ինչն է այստեղ հարցը։ Այս նույն Արտուր Մնացականյանը, որ այսօր հիմա էլ ասում է, մեկ ասում էր իրան ճնշել է Վահագն Հարությունյանը, փաստաբան Լուսինե Սահակյանը, մարտի 1-ի խմբով Ջանազյանը, որ այսօր կենտրոնի դատախազը ու լիքը մարդիկ, հետո այն բանի լաց կապեց, այդ բառը չեմ ուզում ասեմ, սա հասկանում են, որ սենց վնգստում են, որ պապաս մեռավ դատարանում, իրա պապան էր մեռել, չգիտեմ որտեղ, այդ ողբը կապեց։ Հիմա ուզում են ցույց տան, որ լավ, ինքը դատարանում պատմել, որ իրան կաբինետներում են ճնշել։
Հիմա դատարանում ըստ էության ինքը 2 ամիս ցուցմունք ա տվել։ Այն որ գիտեք, դա ցուցմունք տալու մանյակ այն, որ սկսում է վերջը չկա։ Ձեռից գրիչը վերցնում ես մատիտնա, մատիտը վերցնում ես արնովա գրում, այս կատեգորիայի մարդա։ Հիմա որ դատարանում ինքը ակնհայտ ցուցմունք տվեց, ողբալի սցենաներ պատմեց, թե իր պապային ոնց ճնշեցին եւ այլն, թե Եսիմով ինչ արեց, Վահագ Հարությունյանն ինչ արեց, այն մեկը էս արեց, լավ։ 2 ամիս, հիմա ինքը ասում է, որ իրան ճնշել ենք մենք, որ այդ ցուցմունքը տա, բայց թե Արտուր Դավթյանը, թե դες Արտուր մնացած, երևի դրանց անունների համակցություն էլ, թե սրանք այդքան ուղեղ չունեն, որ հասկանան, որ Քանի որ մենք նախապես գիտենք, որ Արտուր Մնացականյանը դավաճանել է Վահագ Աբգարյանին մի մարդու, որ իրան 12 տարեկանից իրանց տունն է սա լափել, չգիտեմ ամեն ինչ արել, եւ իրա ոնց որ մտերիմն է եղել, եւ նրա հաշվին է ապրել, եւ լիքը բաներ գիտենք, որ այս ամեն ինչը ակնկալելով մեր ամբողջ գրասենյակը միշտ տեսաձայնագրում է անվտանգությունից ելնելով եւ ամենտեղ գրած է։ Այս Արտուր Մնացականյանը միթե 2 անգամ որ եկել է ողբալով ընկել է մեր գրասենյակը, իրա առանձին ողբը եւս տեսաձայնագրված է, որ վաղը տալու եմ սես դատախազության ճակատին, ասեմ Էսա ձեր բերած վկան, հիմա սրանք ինչ են ուզում անեն։ Արտուր Մնացականյանին, որպես սինիի մեջի շրջիկ կարմիր խնձոր, վերցրել են ընկել են դատարաններով, բայց այդտեղ մի ուրիշ հետաքրքիր նյուանս կա։ Եթե գտնում են, որ Վահագ Աբգարյանը ազատության մեջ լինելով կարող է ճնշում գործադրի Արտուր Մնացականյանի վրա, որ նա իր ցուցմունքը փոխի եւ լավ ցուցմունքներ տա Վահագ Աբգարյանին, 2 ֆակտոր նշեմ։ Նախ Արտուր Մնացականյանը արդեն 4-րդ ցուցմունքն է փոխում, 4-րդ Այսինքն մարդկային ֆանտազիան էլ չի կարող ասենք իրան ասի 5-ը փոխի 6-ը 7-ը 8-ը հիմա էլ ասի պապաս չմեռավ չգիտեմ ընդ ես իմ ով վիժեց դրա համար ես եկել եմ ցուցմունք տամ եւ երկրորդը Վահագ Աբգարյանը ստեյության գտնվել է անազատության մեջ երբ որ այդ Արտուր Մնացականյանը ինքն է զանգել եւ ինքը ինձ հետ հարցաքննվել է առերս եւ պնդել է որ ինքն է ինձ գտել եւ առերս հարցաքննությունից էդ էլ ասեմ պուկ տված փախավ կեսից հավաքեց իր փաստաբանին գցեց թևի տակ ու էլի տես դողացնելով փախավ նրան նախ պետքա փորձաքննություն որ այս մարդը հակված է ստի եւ ինչա օգտագործում Ես ակնհայտ առերես հարցաքննության ժամանակ այդ օգտագործողի բաները տեսել եմ եւ ստեղ մի բան կա Այսինքն դուք կապում եք դա Բա ոնց այնտեղ լիքն է էլի ով ինչ ուզում գնում է մեկը քաշում է մեկը ստեղ է մեկը ընդեղ է Ես տեսեք ասեմ առ երևույթ ինքը լավ վիճակի մեջ էր էլի տենց դողացնող Հիմա ինձ ուրիշ բան է հետաքրքիր Եթե Վահագ Աբգարյանը գտնվել է անազատության մեջ եւ Արտուր Մնացականյանը օթից ընկել է ու եկել է ցուցմունքներ ա տվել փոխել է իր ցուցմունքը եւ տվել է Վահագ Աբգարյանի օգտին Հիմա երբ որ Վահագ Աբգարյանը ազատության մեջ է, հա, ֆորմալ Ինքը ցուցմունք ա տալիս նրա դեմ Հիմա այսինքն դուրս ա գալիս որ հակառակը Վահագ Աբգարյանը ազատության մեջ գտնվելով ինքը նպաստում է դատախազության աշխատանքին որ Արտուր Մնացականյանը իր դեմ ցուցմունք տա եւ ուզում եմ իլուր այդ դատախազ կոչվածի ու իրանց այդ փնթի աշխատողների մի բան ասեմ պատկերացնեք առերես հարցաքննության ժամանակ այդ գլորո քննիչը հարց ա տալիս իրան ասում է իսկ ով ա ձեզ ճնշել որ դուք գաք սուտ ցուցմունք տակ ասում է Մարինա Պողոսյան ասում է իսկ ինչով ա ճնշել ես խնդրում եմ ստեղ համակ ուշադրություն դառնանք ասում է ինքը ինձ ասեց որ Արտուր Դավթյանը էլ դատախազ չի աշխատելու Ես այդ մտքից ճնշվեցի ու եկա Վահագ Աբգարյանի կողմ ցուցմունք տվեցի Հիմա ուզում եմ հասկանամ Էս ինչ է նշանակում Փաստորեն իրանք Արտուր Դավթյանի հետ գործով էին Սա որ իմանում է որ իրա գործովին պաշտոնանք են անելու Ասում է վայ են գողած գնամ Դա գրված է Ես դրա տակ ստորագրել եմ դրա ասացի տակ Դրա ասացի տակ ստորագրել եմ ու այսօր այս ձևով իրանք փորձում են դատարանում, հա Փորձում են, վաղ, այսինքն ստեղ հարցը գիտեք ինչումն է Եվ այս կալանքի ժամկետը ինչի են երկարացնում, որտեղ ակնհայտ հասկանում են, որ Վահագ Աբգարյանը ի վերջո արդարացվելու է։ Ես չեմ ուզում ճնշում գործադրեմ դատարանի վրա, բայց այդ անտեր գործի նյութերը կարդացել ենք բոլորս։ Եվ գիտենք, որ այսօր դատարանը ով ուզում է լինի դատավորը, ի վերջո մենք
հետհեղափոխական Հայաստանում ենք, էլի այս ֆակտորը եկեք չմոռանանք, չի կարանալու այն փախած, չգիտեմ ում փեշի տակ պարկած Վահագ Հարությունյանը, մի քանի հոգի մնացել է, եւ հիմա իրանք ուզում են այս կալանքի ժամկետը ինչքան հնարավոր է երկարացնեն, սա խափանման միջոց չի կալանքը Վահագ Աբգարյանի վերաբերյալ, սա պատժամիջոց է, սա իրան կյանքից զրկելու միջոց է։ Էլի եմ ասում, եւ այսօրվա պարագայում ես չեմ պատկերացնում, ոնց են իրանք սա պատկերացնում։ Այսօր 43 հոգով, բա, կորոնավիրուսով հիվանդների քանակը ավելացավ։ Այսինքն, չէ, այսօր 110 հոգով մահացածների, հիմա նայեք, այս Արտուր Դավթյանը մոլուցկով է տառապում Վահագին մեկուսացնելու, մոլուցկով, որ ինքը թքած ունի ազգային ժողովի դեպուտատներ, լսեք, թքած ունի միջազգային համաշխարհային առողջապահության կազմակերպության ոնց ասեմ խորհուրդների վրա եւ Եվրոպայի խոշտանգումների կոմիտեի կողմից տրված, հա, այդ ցուցումներին, որ նման մարդկանց անհապաղ պետք է կալանավայրերից փակ հաստատություններից դուրս գտնվեն, որտեղ իրանք թիրախային խումբ են։ Այսինքն դուք պատկերացնում եք, այս ինչ թիրախային խմբում գտնվող անձին մոլուցկով է տառապում այս իրանց պատճառով մարդը շաքարային դիաբետ է ստացել եւ մի շարք այլ հիվանդություններ։ Հələ Արտուր Դավթյանն ու իր ղեկավարած հիմնարկա օբյեկտա, չգիտեմ ինչա, դրանք պետք է Վահագ Աբգարյանի բոլոր բժշկական ծախսերը բերեն մուծեն։ Այդ ոնց է Վահագին տանում են վռազա կալանքի տակ, այդ ՔԿ-ում եղած դեպքով մարդ կա կալանքի տակ։ Ոչ, ընդհանրապես որևէ դեպքով չկա, ու որևէ մեկը սրան չի հարցնում, այս խես այդ մոլուցկով տառապում այ տղա։ Տեսեք, դուք նկարագրեցիք դատախազության կողմից ակնհայտ, այսպես շահագրգռվածության բազմաթիվ դրվագներ։ Դրա համար պետք է շատ լուրջ պատճառ լինի, որպեսզի մարդիկ ուրեմն զգուշությունը թողած, բոլոր տեսակի բաները թողած, այս իրավիճակում այդպիսի քայլեր անեն։ Շատ լավ, ո՞րն է այդ պատճառը։ Ասեմ, որն է այդ պատճառը։ Նախ այստեղ մի հատ հետաքրքիր բան կա, ես ձեզ ասի, հա, որ 15 թվականից մահափորձերը սկսվել է, բնականաբար որևէ մահափորձ ձրի չեն անում, այսինքն մարդիկ ինվեստիցիա են արել 15 թվին, որ Վահագ Աբգարյանը վերանա։ Հիմա երբ որ մարդ ինվեստիցիան անում է, ինքը բնականաբար տոկոսները եւ եկամուտը պետք է սպասվի։ 15 թվին չեղավ, հետո ընկերներին սպանեցին, այսինքն սա եղել է մահափորձերի եւ սպանությունների շարան։ Հետո տեսան Վահագին չեղավ, Վահագի մտերիմներին սկսեցին վերացնել, մի դեպքով չէ, մի քանի դեպքով վերացնում են, հետո Վահագին են փորձում, այսինքն իրանք անընդհատ այդ ֆինանսավորող կենտրոնը, որը այսօր ֆինանսավորում է Ռուբեն Սահակյանին, Լուսինե Սահակյանին եւ ինչ էր Երվանդ Վարոսյանին եւ Էրիկ Ալեքսանյանին, որ ամբողջ քոչարյանական թիմը լծվել է Վահագ Աբգարյանի դեմ պայքարի, այդ նույն թիմն է, որ եւ մարդասպաններին է ֆինանսավորում, եւ փաստաբաններին է ֆինանսավորում։ Հիմա սրանք այնքան են այդ ներդրումը արել, մտածում են վերջացնել, որ այդ ներդրումի, այսինքն այն որ գիտեք ոնց անում, մեկը մեկից փող է պարտվերցնում, չի տալի, հետո գալիս մը միք չէ փող տուր, որ գնամ այն պարտքը հետ բերեմ, այս իրավիճակն է ստեղծվել, այսինքն սրանք անընդհատ արդեն հա տալիս են ու տալիս են, քարով փակվում են, փողով փակվում են։ Եվ բացի դրանից մի ուրիշ նյուանս էլ կա, եւ բացի դրանից Վահագ Աբգարյանի ամեն օր կալանքի տակ մնալը թույլ է տալիս, որպեսզի այն նարկոտրաֆիկը, որ Ալավերդիով անխափան անցնում է, այո, որից օգտվում է այս քիթ, ոտ, չգիտեմ, տարբեր տեղեր քաշողներն ու սրսկվողները, որպեսզի սրանք իրանց փողը առնեն, որովհետև ես հարց եմ բարձրացնում ու 100 անգամ այս եթերից այդ Արտուր Դավթյանն ասել եմ, չասել եմ արիստեղ նստի, այստեղ դիմացս նստի, ապացուցի, որ ես սուտ եմ, քեզնից ծնկաչոք ներողություն խնդրեմ, ոչ թե դու, որ մեկ այս մոտորերս բիզնես ներողություն խնդրեց, որ ին վերաբերել ես ապօրինի քրեական հետապնդում արել, այս ձեռագիրը սրա, ինձ վաղուց ծանոթ է, դու գիտեք 4 տարի էլ ին վերաբերել այդ ապօրինի քրեական հետապնդումը, երբ որ իրանք հետաքրքրություն ունեին փողային կասկադի հողերի եւ փողերի լվացման մեջ։ Հիմա ի՞նչն է խնդիրը։ Այսինքն, եթե մի օր ես հարց եմ տալիս, պարզվի, թե այս թանկարժեք փաստաբանները, թանկարժեք, ամենաթանկ փաստաբաններն են։ Իսկ ես Արտուր Դավթյանն, որ վաղը կալանավոր է, նա չի կարողանալու Սահակյան Ռուբիկ պայի, այդքան իր կերած փողով։
դուրս է գալիս երկու մետադոն անող, որ հարցակվել են Վահագ Աբգարյանի վրա, մահափորձ են արել Թուֆենկյանում, երկու հոգի, որ 5, 6, 7, 8 հազար դրամի հանցագործությունների համար բազմիցս դատված են, դատվածություններ ունենք։ Մի հատ տուժողի իրավաճորդ, որ խարտոցների արտադրամասում աշխատե թեսին, որտեղ, այսինքն իր հանապազոր հացը երևի օրը 2-3 հազար դրամով, տարբեր գործողություններով չի կարողանում ապահովի Կամո Փիրուզյանի կինը ոչ միտեղ չաշխատող 2 տարի պահում է Լուսինե Սահակյան ու Երվանդ Վարուզյան, որոնց մենակ կարա Քոչարյանական թիմը իրան թույլ տա։ Եվ այս Արտուր Մնացականյանը, այս շրջիկ ցուցմունք տվողի փաստաբանը, գիտեք ով է, Էրիկ Ալեքսանյանը, Արմեն Գևորգյանի փաստաբանը։ Այս Արտուր Մնացականյանը պամպերսի փողը մեզնից է խնդրել իր երեխու։ Ու տվել ենք ու դա ֆիքսված է, որ եկե ասելա, վայ, չեմ կարում երեխես պամպերս չունի գոնե 100 դրամ։ Սա պահում է Արմեն Գևորգյանի փաստաբան Էրիկ Ալեքսանյանին, այդ ձեր հարցի պատասխանն է։ Ֆինանսավորումը գնում է մի կենտրոնից, որը այնքան այսօր եկամուտ է ստանում է տրաֆիկի ու տարբեր բաների աշխատելով, որ ասում է ոչ Վահագ Աբգարյանը մի օր էլ որ մնաց, այս մի օրվա փողը կառնենք, փաստաբաններին կբաժանենք, թող մի օր էլ պայն։ Ուրիշ բացատրություն նրան, որ 2 տարի 2 ամիս մարդուն պահում են կալանքի տակ, 2 տարի 2 ամսվա մեջ 14 անգամ դի դատված ելներ այս մարդը կամ արդարացված, կարում եք դատեք, չեք կարում թողեք դուրսը, են էլ այս պանդեմիայի ու ձեր պատճառով, ձեր պատվերների պատճառով ձերք բերած հիվանդություն, այս մարդը գնա բուժվի, անհապաղ վիրահատության կարիք ունի, բացի դրանից, մենք ունենք ձայնագրություն, որ այս անհաղորդ Արտուր Դավթյանին ներկայացրել ենք, որտեղ այդ նույն քարհանքի տերերը, այսինքն այդ նույն Վահագ Աբգարյանի վերաբերյալ սպանությունների պատվիրատուները առերևույթ 9 ամիս ասում են, եթե իմ ասածը ճիշտ չի, սուտ մատնությունով քրեական գործ հարուցեք, ես էլ ապացուցեմ, թե ով է սպանությունների պատվերը տվել, Թուֆենկյանում Արտուր Մնացականյանը ինչ դերակատարում է ունեցել, այս շրջիկ ցուցմունք տվողը։ Այսինքն դուրս է գալիս, որ այս մարդիկ, այդ գումարները ֆինանսավորում են, որպեսզի այս մարդը գտնվի անազատության մեջ, 2 տարի 2 ամսվա մեջ։ Ինչեր կարելի էր անել։ Բա բերեք ապացուցեք, որ այս մարդը մեղավոր է, տարեք ցմա դատեք, բայց չի կարելի առերևույթ անմեղ մարդուն, որը ձեր պատճառով, Արտուր Դավթյան, քո պատճառով է ստացել այս հիվանդությունները։ Դու հիմա վազելով միջնորդություն ես, բա տես լավ տղա ես, Սերժի փեսուն միջնորդությունը ներկայացնել, ոչ թե փախցնեիք, նայել падվալներից ձեզ հաթաթատար ու լավ անում, որ տալիս է, որտեղ թույլ ես տվել։ Այդ ում որ պետք է փագեր, բոլորին զանգես ճանապարհից նոր, ես ոնց որ երկրից սաղ փախնում են։ Իսկ այն որ Վահագ Աբգարյանը որևէ կերպ ոչ Վահագ Աբգարյանը նույնիսկ ասենք իմաստ չկա, Արտուր Մնացականյանը պետքա դատահոգեբանական փորձաքննության ենթարկվի։ Ի վերջո այս մարդը կարող է այդ ստրեսներից խախտվել, որտեղ առավոտ զարթնում մի ցուցմունք է տալի, իրիկունը մի ցուցմունք է տալի, գիշերը մի ցուցմունք է տալիս։ Այսինքն ստեղ այդ խնդիրն է չկա, որ Վահագ Աբգարյանը փորձի նրան ճնշի։ Փորձ արվել է երբեմն այս երկու տարբեր բաները միավորել միտեղ, այսինքն եւ իրա նկատմամբ Իմ ուղեղում մենակ իմ ուղեղում որտեղ իրավապահ համակարգը այս ակնհայտ բանը, որ եթե մարդու նկատմամբ մահափորձեր են անում եւ նաեւ իրեն դատում են ինչ որ մի ուրիշ հարցով, այդ երկու բանը իրար հետ կապված պիտի լինի։ Ուրեմն ես մի բան նշեմ, նույնիսկ քրեական գործի նյութերում մենք հայտնաբերեցինք մի փաստաթուղթ հենց դատախազության կողմից նաև կազմված, որտեղ շատ հստակ նշված էր, թե պատվիրատուն ով է, բայց ի զարմանս մեզ, թե ով է պատվիրել Վահագ Աբգարյանի այդ վերնիսաժի մոտ տեղի ունեցած մահափորձը, հետևում ով է կանգնած եւ նշված էին այդ նույն մարդկանց անունները, ով Տիկին Պողոսյանը այստեղ հնչեցնում է, հա, եւ հիմնավորված կերպով է հնչեցվում, սակայն պարզ է ոչ մի քննություն այդ ուղղությամբ տեղի չեր ունեցել, բացարձակապես եւ ինչու պատասխանը նույնպես պարզ է, որտեվ շատ մարդիկ կերակրվում էին հենց այդ մարդկանց միջոցով։ Հիմա էլ են կերակրվում, Ինեսա ջան, եւ մի բան էլ ասեմ, այս դատախազ Արտուր Դավթյանը որ տենց բողոք ա գրում, ինքը հիմա մի բան պետքա քաջ գիտակցի։ Մենք այսօր մեր ձեռքի տակ ունենք ձայնագրություն, որը օգոստոս ամսին ներկայացրել ենք իրան, որտեղ նշվում է, որ եւ մարդը ցուցմունք էլ կա տված, որ ասում է, որ քարհանքի տերերը կոնկրետ
ասել են, որ Վահագ Աբգարյանի երեխեքին անհրաժեշտության դեպքում մատաղ կանեն։ Այսինքն, այ Արտուր Դավթյան, դու այսօր ուզում ես Վահագ Աբգարյանին դատարանների միջոցով, այդ չգիտեմ ում կողմից վարձատրվող փաստաբանների միջոցով, այդ չգիտեմ այդ վանկա-վստանկա դատախազի միջոցով, եւ ես այդ իրավունք ունեմ ասեմ եւ պետք է լինի կապացուցեմ, որ ասում է հա, բայց որ ես Վահագ Աբգարյանին չառարկեմ, ինձ համակարգի դեմ եմ գնում, ինձ գործից կանեն, այտենց անկարծիկ, անողնաշար դատախազի միջոցով ուզում ես փագես, որ նրա երեխաներին դուրսը պահեք որպես զսպաշապիկ, որ Վահագ ձեն հանեցիր երեխեքիդ կվնասենք, սա ոչ թե հետապնդում է, վաղը Բեկթաշյանը ընդհանրապես პირველի որոշում կայացներ Արտուր Դավթյան and company, այդ սպային տանել փագելու, կարում էին թող որոշում կայացնեին կալանքի միջնորդություն բավարարեին Վահագ Հարությունյանով, մենք գիտենք չէ վերաքննիչ դատարանը Վահագ Հարությունյանին ինչքան է սիրում, եւ էլ եմ ասում, սա ճնշում չի, ակնհայտ ասում եմ, թողգան դեմս կանեն ասեն չէ, թողգան դեմս կանեն ասեն, թե ոնց է տենց ստացվում, որ Վահագ Աբգարյանի վերաբերյալ բոլոր գործերը վերաքննիչ դատարանում, չգիտեմ որտեղ անգնում, հատուկ դատավորների մոտ, ինձ շատ հետաքրքիր է, որոնք կապ ունեն Վահագ Հարությունյանի հետ, եւ պետք եղավ, ես այսօր եմ սա ասում, եւ անկախ նրանից վերաքննիչ դատանիշ որոշում ուզում է կայացնի, չէ՞ որ այդ կապի մասին մենք բոլորս գիտենք, եւ սա առաջի դատավորը չի ու մոտ որոնք նույնը, ես էլի եմ ասում, այս ֆարսը եւ դիմում եմ վարչապետին, վարչապետ Նիկոլ Փաշինյան, դուք ասում եք, որ դուք մեր ամեն քաղաքացու, չէ՞, երաշխավորն եք, բա այս մարդը, որ այսքան պայքարել է, որ այսքան խոշտանգվել է, այս ներկա իրավապահ համակարգի կողմից, բա իրավունքների երաշխավորը չեք, թե խտրական մոտեցումը, բոլոր մահափորձեր, որ կատարվել է Վահագ Աբգարյանի վերաբերյալ, էդ էլ ասեմ, չի դիտարկվել որպես մահափորձ, լավա չեն ասել, որ Թուֆենկյան Վահագը դուրս եկավ, ինքը իրան 35 տեղից կրակեց, ընկերը մեռավ, ինքը մնաց կանգնած, 35 կրակոց քաղաքի կենտրոնում, մահափորձ չի դա պատվեր չի, չգիտեմ ինչ Արտուր Դավթյանից հարցեք, որտեղ որ խորանանք, թե ով է պատվիրատուն, շատ բան կբացվի, այսօր բոլորի նպատակն է Վահագին մեկուսացնեն, տանեն փագեն ընդեղ, որտեղ տեսնում են, որ Վահագը չկոտրվող տղա է, եւ ոչ մեկի կամակատարը չի, եւ նույն Վահագ Հարությունյանի հետ չի գնացել գործարքի, իրանց պետք են մարդիկ, արկոներ, Արտուր Մնացականյաններ պետք է, որ կզացնեն մեջքների վրայով թռնեն, Վահագը այդ տղան չի, դրա համար իրան կոնկրետ, ես պարզ ասում եմ, ուզում են Վահագին փագեն, որ իրանց հանցավոր կեղտոտ մտադրությունները շարունակեն, ընտանիքով շանտաժանեն, երեխեքով շանտաժանեն, որպեսզի նա ընդհանրապես չլինի, ինչքան ընդեղ եղավ իրանք ամեն օր այդքան փող կաշխատեն, Ալավերդին սարքել են իրանց բիսեդկան, իրանց ֆազենդան, Ալավերդին սարքել են միտեղ, որ Աղթալայի վրա կրակած Վարդան Անտոնյանը զենքը վրան ֆրֆռում է մինչև այսօր Ալավերդիում, այդ Արտուր Դավթյանը մեծ խոսում էր իմ հետ, ասում էր, ես երկու բանի համար չեմ ուզում Վահագ Աբգարյանը դուրսը գտնվի, նախ ես չեմ ուզում Դու ով ես որ դու ուզես, նախ ինչի համար չի ուզում, ասում որ դուրսը գտնվի իր կյանքին վտանգ է սպառնում, ուզում ասի արի դե դու ախրանիկ աշխատի, որ իր կյանքին վտանգ չսպառնի, այսինքն ի՞նչ է նշանակում, ինքը ասում է Վահագ Աբգարյանի կյանքին վտանգ է սպառնում, այսինքն ինքը գիտի են պոտենցիալ խփողներին, փոխանակ նրանց փագի, հələ դրա ասածը նայեք, ու սա գլխավոր դատախազա էս, չգիտեմ ով, ասում է նրա կյանքին վտանգ է սպառնում Եկել է փագի ով որ վտա, դու լավ գիտես, քո պատվերով է վտանգ սպառնում, մեկ դրա համար, մեկ էլ ինչի համար, մեկ ասում էր կյանքին է վտա, հա, մեկ էլ ասում էր, որ ինքը դուրսն է, որ ինքը ասում է հիմա փագի տակ է, Ալավերդիում հանդարտ է, ուրեմն ելմած վերցնենք Ալավերդի վերջի 2 տարի 2 ամսվա կրիմինալնի խրոնիկան նայենք, Սիցիլիա отдыхает, այսինքն ինչա, ես դրա համար չէ, դու ով ես, ես է вообще չեմ ուզում, որ դու ունես գլխավոր դատախազ, որտեղ մեր երկրի ամենամեծ հանցագործությունների գլխին կանգնած ես դու Արտուր Դավթյան, ու չի լինելու ոչ մի բան, որ դու ուզում ես, ու այդ Արտուր Մնացականյանա տիպ
մարդկանց կերպարներին վեկարել իրանց սարքել են ձեռի գործիկ ու մանիպուլացիա ոնց որ մի բան էլ ասեմ դուք պատկերացրեք 2 տարի էս Արտուր Դավթյանը կերպները Վահագն Աբգարյանին պահել են Նուբարաշենում որտեղ պահվում են նաև պահվել է ժամանակին Ախթալայում իր վրա կրակող Վարդան Անտոնյանը պատկերացրեք նույն ԿԿՀ-ում 2 տարի Եվ Թուֆենկյանը իր վրա մահափորձ կատարած 2 անադեկվատ Սահակյան Ռուբիկի Բոլորը մի տեղում Բոլորը մի տեղում Հիմա մենք դուք ինձ կարակ բաց այն որ այսօր այդ Տիգրան Ենոքյան կոչվող էսի մնդե դատախազի շորեր հակած մեկը դողացնելով աշնան տերևի պես ասում տանենք ուրիշ ԿԿՀ Չէ ընկեր ջան ուրիշ ԿԿՀ կգնաս դու միտեղ կգնա Արտուր Դավթյանը միտեղ է սարքողներ ի՞նչ կապ այսինքն պարտադիր է մարդուն ԿԿՀ տանելը հա Դուք գնացեք ԿԿՀ Շատ լավ վաղվա դատավարությունից ինչ եք սպասում Ես մասնակից չեմ չգիտեմ Ինեսա Նայած ինչքանով պատվեր կկատարեն Ես հույս ունեմ որ իրականում պատվերը իջեցված եթե նույնիսկ եղել արդեն հասկացել եւ հետ են վերցրել այդ պատվերը որովհետեւ ակնհայտ ապօրինություն կլինի դա կատարելը նման պայմաններում հա հենց մենակ Վահագն Աբգարյանի նկատմամբ այդ կյանքի վտանգը սպառնացող նրա առողջական խնդիրներով պայմանավորված եւ այսքան հանգամանքներ ինչ որ նշվեց եւ գործի հասկանում եք Միայն այդ նկարովի հոդվածները չի որ նկարվել եւ դրվել է Վահագն Աբգարյանի մեղադրանքի հիմքում դրանք մեկը մյուսի հետևից պետքա փլուզվեն ուղղակի դատաքննությունն է շատ երկար տևում եւ արդեն իսկ ակնհայտ է եւ իրենց հույսն ու հենարանը Արթուր Մնացականյանն էր եւ ի վերջո մեկ ոչ adekvat անձի պայմանավորված երբևէ չի կարող լինել մեղադրական դատավճիռ այդ ծանրագույն մեղադրանքով Հիմա վաղը նիստ է լինելու թե ընդհանրապես քննարկվում այդ կալանքի Վաղը կալանքի հարցն է քննարկվելու այսինքն դատախազության կողմից բերված բողոքը եւ ինչպես հասկացանք նաև տուժողի իրավաճորտների կողմից իրենք ցանկանում են իրենց մեծ ցանկությունն է որ Վահագն Աբգարյանը լինի կալանավայրում Եվ դա իրականում շատ Եվ նաև ասում եմ որ Արթուր Նացականյանի ցանկությունն է Այսինքն այսօր փաստացի Նեսա ջան Արտուր Դավթյանը Արտուր Մնացականյանի ցանկություններ կատարողն է Կարող Արտուր Մնացականյանը Դոն Ռինո էր հա այն մաֆիա Այսինքն դատախազը կատարում է Արկոյի Արտուր Մնացականյանի ցանկությունները փոխանա որևէ հիմնավորում չեն ներկայացրել իրենց վերականգնություն որևէ եւ իմ համար շատ մտահոգիչ է այս եթերից ձեր մոտից էլ բոլոր եթերներից բազմիցս ուղիղ եթերներով ասել ենք Թուֆենկյանի մահափորձի մասին հա եւ սպանության Վահագի ընկերն է սպանվել եւ Վահագի Ես հիմա այդ ինչի այդ նորմալ չքննեցին ինչի չպարզեցին Արտուր Մնացականյանի դերակատարումը արդյոք նույն Արտուր Մնացականյանը այն ժամանակ էլ Վահագի տեղաշարժը ինքն էր հայտնել չհայտնեցին իրավապահ համակարգի ներկայացուցիչների հնարավոր մասնակցությունը Վահագի վերալ մահափորձին եթե վաղը նման ակտ ես իհարկե չեմ ուզում դատարանների վրա ճնշում կայացնել որևէ ձև ոչ էլ կարամ գործադրեմ ոչ էլ մասնակից եմ Բայց իմ համար շատ մտահոգիչ է փախուստի մեջ գտնվող Վահագ Հարությունյանի ազդեցությունը վերաքննիչ դատարանի վրա ոչ թե առանձին դատավորների այլ ամբողջ կազմի վրա չեմ ուզում շատ փակագծեր բացեմ բոլոր նայողները գիտեն լսողները տեսնողները Բոլորը գիտեն թե Վահագ Հարությունյանը ինչպիսի ազդեցություն ունի ՀՀ վերաքննիչ դատարանի վրա։ Իմ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես իրավապաշտպան, անընդունելի է ոչ միայն Վահագ Աբգարյանի գործով, որ բոլոր ցանկացած գործերով փախուստի մեջ պատվալում գտնվող ինչ որ մեկը որին Արտուր Դավթյանը որևէ կերպ չի պահանջում մարտի 1-ով էր ժամկետ անցել 4 հատ գործ ունենք Վահագ Հարությունյանի վերաբերյալ մեր ձեռքի տակ հարուցված այդ 4-ով էլ է անցել ժամկետը թե Այսա գիտեք ինչ նշանակում, այսինքն այդ հարուցումը ձևական է արվել, որ մեր բերանները փակեն, իրանք լուրջ չեն ընդունում, չեն պահանջում դրան, որ գա նա ընդեղից պուլտով վերաքննիչ դատարանին ցուցումներ է տալիս։ Եվ եթե սա եղավ, մենք էլ մեր համարժեք քայլերի, ես որպես իրավապաշտպան էլի եմ ասում, ես համարժեք քայլերն անելու եմ։ Վարչապետը ժամանակին կոչ էր արել, որպեսզի դատարանները փակվի։ Համաձայն ենք եղել դրա հետ, թե չէ։
Դա չեն քննարկում, բայց ինչի փակվի, իրանց կայացրած, իրանց արած անարդարությունների համար։ Վաղը սա լինելու է մարդու իրավունքի կոպտագույն խախտում, որովհետև ոչ թե Վահագ Աբգարյանն է Քավլիցի, որովհետև ցուցումը եկել է իջացվել է Մոսկվայից Արտուր Դավթյանի միջոցով, այսքանը կասեմ։ Շատ լավ, հուսանք, որ այդ վատատեսական կանխատեսումները չեն իրականանա, իսկ ընդհանրապես այս ամբողջ թնջուկի լուծումը ես տեսնում եմ, որ մի քրեական գործ հարուցվի, որտեղ մեղադրյալի կարգավիճակում ուրեմն կլինեն ձեր նշած բազմաթիվ անձի։ Կարող է չլինի թողնախաքննություն։ Բայց ուր է։ Գործը հարուցված է, տուժողները ճանաչված են որպես տուժող, մեղադրյալները չկան։ Մեղադրյալը Վահագ Հարությունյանը դեղից պուլտը ձեռը վերաքննիչ դատարանը ռեգուլիրովկա է տալիս։ Մեզ վատատես չեմ, ես շատ լավատես եմ, վատատեսը լինեն այն պատվեր կատարողները, որոնք կփորձեն տրվել Վահագ Հարությունյանի քմահաճույքներին։ Վահագ Աբգարյանը 2 տարի 2 ամիս եղել է կարանքի տեղը։ Մի քիչ է կլինի, բայց արդյոք էս պուլտիկով բալիկները, պուլտիկով ժամանակին կորմ ստացածները կարողանալու են քրեակատարողական հիմնարկում գտնվեն։ Իսկ ես դա խոսք եմ տալիս, որովհետև մենք այսօր իրավական պետություն ենք։ Մենք իրավունք չունենք փախուստի մեջ գտնված մարտի 1-ի գործով հանցագործի պատվերը մի ամբողջ վերաքննիչ դատարան կատարի, մենք էլ հարկատուներով հարկ վճարենք եւ այն դատավորները, որոնք իրանց այդ բանի մեջ չեն մտնում, դուրս են մնում կարմուշկայից, լափամանից։ Դրա համար ես շատ լավատես եմ, ես վստահ եմ, որ ողջամտությունը եւ ամենակարևորը արդարադատությունը, որը պատվերով չի, որը խտրական չի, որը պուլտով չի, որը սրա նրա տակ պարկելով չի։ Գիտեք, կա, չէ, ասում է ты мне друг, но истина дороже։ Ես վստահ եմ, որ դատավորները իրանց ընկերների հրահանգներով չէ, երևի կանեն հայլու առաջ, ասեն истина дороже։ Շատ լավ, եկեք սրանով ուրեմն այսօրվա մեր հաղորդումը ավարտենք, Ինեսա, ուրեմն հաջողություն եմ մաղթում ձեզ վաղվա դատավարության մեջ, շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեր երկուսին շատ հետաքրքիր զրույցի համար, իսկ մեր սիրելի հեռուստադիտողներին մաղթել ամենայն բարիք եւ մինչեւ նոր հանդիպում։